Դրմբոն հարությունագում էր մայրուղու հարևանությամբ են իրենց ընտանեկան բիզնեսը սկսած Սամվել Սլավիկ և Սերգեյ Սարգսյան եղբայրները։ Արդեն երկրորդ ամիսն է, վաճառակետում սեփական արտադրանքն է, դաշտը վաճառակետի հարևանությամբ է, հարությունագումերի համայնքապատկան տարածքն է։ Մեր հարազատները օգնել են մեզ, բայց հենց որ ուրիշ մասնակից մուքիր է աղբերով, ընտանիքով ենք սկանարը։ Քանի հեկտար է կազմում? 3 հեկտար։ Այս գործում սկսնակ են, զմերուկի մշակությամբ երբեք չեն զբաղվել, որոշեցին փորձել հաշվի առնելով այն հանգամանքը, որ պատերազմի արդյունքում զգալիորեն կրճատվել են զմերուկի ցանկատարածությունները, եղբայրների ակնկալիքներն արդարացել են։ Սովետական ժամանակներում, ասենք մեր մեծերը, ասել են, որ ստեղ զմերուկ ա եղել, զմերուկ են աճեցրել ու գոհ էին, խոշոր չափերով զմերուկներ են ստացել, փառք Աստծո մենք էլ ենք փորձել նույն ձևով էլ մենք ենք ստացել։ Մինչև 28-29 կիլոանոց ձմերուկ ենք ստացել ես տարի։ Եղբայրներն իրենց գործով կոտրել են նաև այն կարծրատիպը, որի փր Մարտակերտի վերին ենթաշրջանի հողերը ձմերուկի մշակման համար պիտանի չեն։ Այս նույն դաշտից օրվա կտրվածքով 2.5-ից մինչև 3 տոննա ձմերուկ են վաճառքի հանում, նաև առաքում։ Մարտակերտի շրջանում սկսած ներքին հորաթաղից մինչև Վանք, Հաթերք, ճիշտն ասած մի քիչ էլ զարմանալի է ժողովրդի համար, որ ես հարությունագողների տարածքում ձմերուկ աճելը, բայց դե հարմարվել են, գիտեն, տեսել են ու դժվար չի մեր, ասենք այդ բանը, վաճառքը։ Ձմերուկի վաճառքը սկսել են օգոստոսի կեսերից, սկզբնական շրջանում կիլոգրամը 200, հետո 150 դրամով։ Այսօրվա դրությամբ մոտ 140 տոննա արդեն իրացրել են։ Արտադրանքի որակի մասին խոսելն էլ ավելորդ է, առկային համապատասխան փաստաթղթերը։ Եթե ձմերուկում նիտրատների թույլատրելի սահմանը 60 է, ապա եղբայրների մշակած բերքի համար այն կազմում է 14։ Տարել ենք Ստեփանակերտի լաբորատորիա, նույնիսկ ընդեղ են զարմացած, այս տարածաշրջանում այս ձևի բերքատվություն, այս որակի բերք զարմացած լաբորատորիան։ Ղարաբաղում երևի տենց բան չի եղել։ Ձմերուկի ցանկատարածությունը որոքում են թարթարի ջրով, պոմպով, ասում են հոգ չէ, բերքի առատությունն ու ստացած եկամուտը փակում են ծախսերը, խնդիրը գյուղտեխնիկայի հետ է կապված, հին թուրթուրավոր տրակտորը հողի մշակման հերթական փուլում դժվար թե կարողանան գործի դնել, եղբայրները հարցի լուծման իրենց տարբերակն ունեն։ Պետական միջոցներով որևիցե մեկին տարածքում տրամադրեն ինչ-որ գյուղտեխնիկա, որ ժողովրդն էլ, ասենք, շահագրգռված լինեն իրանց հողատարածները, մշակեն, չգնա անտառները վերածվի։ Մեծամասամբ ժողովրդը, ասենք, չեն մշակում զուտ գյուղտեխնիկայի բացակայության պատճառով։ Հողը պետք է մշակվի բերքահավաքից անմիջապես հետո, այս դեպքում սեպտեմբերի վերջին։ Լիզինգային տարբերակով գյուղտեխնիկա ձեռք բերելու համար Սամվելը դիմել է համապատասխան կառույցներին, առայժմ պատասխան չի ստացել, բացի վ ընդգծում է, համապատասխան կցորդիչներով գյուղտեխնիկայի առկայության դեպքում այս տարվա 3 հեկտարի փոխարեն հաջորդ տարի 10 հեկտար ձմերուկ կմշակի։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, Օրլրատվական,